Դա բողոքի ակցիա չէ, ուղղակի իրենց ձենն էին բարձրացրել, վերջապես 5 տարին լռացավ։ Ինչի մեր տղերքից, ինչի մեր երեխեքից որևէ լուր չկա։ Այ մարդ, եթե չկա, թող ասեն, գիտեք ինչ, այդ տղերքը չեն գալու, հույսներ այդ կտրել։ Ասելիքս սա է։ Հետո էլ Ստեփանյանը, չեմ անում ֆիքսելեք, թե չէ, այդ մարդուն բարոյա հոգեբանական գծով ՊՆ-ի նախարարի տեղակալը։ Ասում է, եթե 18 թվից մինչև 18 թիվը կամ 18 թվից հետո այդ հողերը մերը չէին, 18 թվից հետո մեր զինվորները, մեր տղաները ինչ գործ ունեին օտարի հողի վրա, ասում է, պետք է եղել տարել են։ Ու դուք պատկերացնում եք ինչ, չեմ անում, դա փողոցային զրույց է, բեսեդկայի զրույց է, ինչ ասում է, պետք է եղել տարել են։ Փոխնախարար ես, փոխանակ մի հատ հարցին լուծում տաս, այդ մարդկանց աջակցես, ընդառաջես, ասես հա եկել եք տղաներ, մի քիչ էլ համբերեք կգա, հեսա համապատասխան մարդ կգա, ձեզ կընդունի ու հարցին լուծում կտա, չեմ անում ուղղակի, այս անտարբերությունը, այս արհամարական վերաբերմունքը, Արսենի կալանավորումը բոլորիս համար է սպասելի է։ Ամենաակտիվ, այն դուզու խոսացող, ճիշտը խոսացող հերոսի հարազատներից կամ հարազատներից մեկն եղել կամ ամենաճիշտ խոսացող մարդն եղել։ Այսինքն ենթադրում եք դրա։ Իհարկե ցավը տանեմ, ասում են խոսքի ազատություն է, բայց խոսքի ազատություն չի։ Սա ուղղակի նորից եմ ասել եմ, ասում եմ, ապրում ենք մի բռնապետական երկրում, որտեղ խոսքի ազատության համար, խոսելու համար մարդու կարող են կալանավորել, կարծիք հայտնելու համար։ Ես այս պահին իմ կարծիքս եմ հայտնում։ Հիմա չեմ անում, այդ կարծիքը կալանավորման ենթակա է, թե ենթակա չի։ Այ էսա, այսօր հասել ենք այս աստիճան։ Իշխանություններն էլ պնդում են, որ մենք ամենաժողովրդավար երկրներից մեկն ենք եւ իշխանությունն էլ ավելի, հենց Փաշինյանն է ասել, որ ժողովրդավարության լիդերն է երկրում։ Հիմա այս մարդկանց ասածները ես առհասարակ չեմ ուզում լսեմ ու չեմ ուզում իրանց ասածներին արձագանքեմ, բայց այս մարդիկ ինչ են ասում են բոլորը մեղավոր են։ Ես միշտ էլ ասել եմ գալու է մի ժամանակ, որ ասել են դուք սխալ եք դաստիարակել ձեր տղաներին, որ գնացել են հանուն հայրենիքի, հանուն այն մի բուռ հողի զոհվել։ Մենք ենք մեղավոր, մեզ են մեղավոր ճանաչելու։ Սրանց համար ես պարզ ասեմ, բոլորը մեղավոր են, բացի իրենցից, որ ամենագլխավորը մեղավորը ինքն է, բոլորը մեղավոր են, բացի հենց գերագույն գլխավոր հրամանատարից։